Արտահերթ խորհրդարանական ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերի վարչապետի թեկնածուներից ամենահարուստը, ինչպես նախորդ տարիներին, Գագիկ Ծառուկյանն է։ Կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացված հայտարարագրի համաձայն 2020-ի մայիսից մինչև այս տարվա մայիս ընկած ժամանակահատվածի համար ընդդիմադիր Բարգավաճ Հայաստանի առաջնորդը հայտարարագրել է մի ողջ կարողություն՝ 54 ընկերությունների բաժնետոմսեր, թանկարժեք զարդեր, կահույք, հեկտարներով հողատարածքներ ու նույնիսկ 252,000 եվրո արժողությամբ վարագույր։ 13 էջից բաղկացած հայտարարագրի համաձայն Հայաստանի թերևս ամենամեծահարուստ քաղաքական գործչին պատկանող բնակարանների և տների ընդհանուր մակերեսն անցնում է 21,000 քառակուսի մետրը։ Նրան պատկանող հողատարածքները չափվում են հարյուրավոր հեկտարներով։ Արտահերթին 92 հոգանոց ցուցակով մասնակցող ԲՀԿ-ի առաջնորդը հայտարարագրել է 17 ավտոմեքենա։ Հայտարարագրում ամենաշատը աչքի ընկնող հատվածը թերևս նրան պատկանող կահույքն ու թանկարժեք զարդերն են։ Այսպես ընդդիմադիր մեծահարուստ գործիչն ունի ավելի քան 4,700,000 ევրო արժողության կահույք, նրա զարդատուփերում տեղ են գտել 6,600,000 դոլար արժողության զարդեր։ Մեկ տարվա ընթացքում գործարար падգամավորը ստացել է 856,000,000 դրամ, 33,000 դոլար, 562,000 ევրո եկամուտ, իսկ հայտարարագրման ժամանակ Ծառուկյանի հաշվին եղել է 877,000,000 դրամ, 53,000,000 դոլար, 5,000,000 ევրո։ Նրա եկամուտները գոյացել են падգամավորի աշխատավարձից, բանկային տոկոսներից, շահաբաժիններից, ավանդներից, բաժնեմասերից։ Ծառուկյանի համեմատ բավականին համեստ է թվում Հայաստան Դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանի հայտարարագիրը։ Այսպես Հայաստանի երկրորդ նախագահը երկու բնակարան է հայտարարագրել՝ մեկը Երևանում, մյուսը Ստեփանակերտում։ Մեկ տարվա ընթացքում վաստակել է 277,000 դոլար և մոտ 29,000,000 դրամ էլ պարտատոմսերից։ Նրա եկամտի աղբյուրներն են ռուսական կապիտալով հայտնի Սիստեմա բաժնետոմսերի ֆինանսական կորպորացիայից ստացված աշխատավարձը, բանկային ավանդները և պարտատոմսերը։ Մարտի 1-ի գործով արդարացվելուց առաջ կալանքից 2 միլիարդ դրամ գրավի դիմաց ազատ արձակված նախկին նախագահը չի հայտարարագրել ոչ ավտոմեքենա, ոչ էլ թանկարժեք գույք։ Հայազգային կոնգրեսի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանի կարողությունն էլ ավելի համեստ է։ Ըստ հայտարարագրի, Հայաստանի առաջին նախագահին է պատկանում Երևանում գտնվող առանձնատունն իր հողամասով, ինչպես նաև 3 հասարակական տարածք։ Հայտարարագիրը ներկայացնելու պահին նրա կարողությունը կազմել է 2,000 դոլար։ Տեր-Պետրոսյանի եկամտի աղբյուրը 1 տարվա ընթացքում կազմել է 12,000,000 դրամ։ Համեստ է նաև Հայաստանի գործող ղեկավարի կարողությունը։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը չի հայտարարագրել ոչ անշարժ, ոչ շարժական, ոչ էլ թանկարժեք գույք։ Նրա միակ եկամուտը 11,870,000 դրամ աշխատավարձն է, իսկ հայտարարագիրը ներկայացնելու պահին նրա հաշվին դրամական միջոցներ չեն եղել։ Փաշինյանի ընդդիմախոս ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը հայտարարագրել է 1 անշարժ գույք, որպես ԱԱԾ-ական ստացած 2,000,000 դրամից ավելի թոշակ։ Նրա բանկային հաշիվներում 10,000,000 դրամ և 25,000 դոլար կա։ Ընդդիմադիր Լուսավոր Հայաստան կուսակցության առաջնորդ Էդմոն Մարուկյանի գույքը կազմում է վանաձորյան 1 բնակարանը, 1 ավտոմեքենան և падգամավորի 1 տարվա աշխատավարձը՝ 7,510,000 դրամ։ Շիրինյան Բաբաջանյան ժողովրդավարների դաշինքը գլխավորող падգամավոր Արման Բաբաջանյանը հայտարարագրել է 1 առանձնատուն Երևանում, 1 ավտոմեքենա, падգամավորի 1 տարվա աշխատավարձ, 8,000,000 դրամ, որևէ այլ գույք այդ թվում թանկարժեք չունի։ Բավականին բազմազան է հանրապետություն կուսակցության առաջնորդ Արամ Սարգսյանի հայտարարագիրը, նրան է պատկանում 100,000 դոլար արժողությամբ գրիչների հավաքածուն, 25,000 դոլարանոց ժամացույցը։ Սարգսյանի եկամուտը կազմել է 28,000,000 դրամ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունից։ Թանկարժեք գույքով է աչքի ընկնում նաև Հայաստանի դեմոկրատական կուսակցության ցուցակը գլխավորող նախկին падգամավոր Տիգրան Արզականցյանը՝ 75,000 եվրոյանոց 1 ձեռքի ժամացույց, եւս 1 ձեռքի ժամացույց էլ 52,000 դոլար արժողությամբ, 16,000 դոլարանոց 1 ոսկեախաչ, 2 բնակարան, 1 ավտոմեքենա։ Հաշվետու ժամանակաշրջանում Արզականցյանի եկամուտները կազմել են 57,000,000 դրամ, ստացված ցար Տիգրան ընկերությունից, իսկ դրամական միջոցները հայտարարագիրը ներկայացնելու պահին կազմել են 35,000,000 դրամ, 80,000 դոլար, 60,000 եվրո։